Բանալ բան, եթե չեմ սխալվում, մենք արդեն ունենք օրենք, որն արգելում է Հայաստանի որևէ ղեկավարի ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում։ Այսպիսի օրենսդրական նախաձեռնության մասին ես շատ աղոթված հիշում եմ։ Եվ եթե չեմ սխալվում, այո, եւ եթե չեմ սխալվում, նաեւ հրճակագիրն է, մեր հրճակագիրն է արգելում Արցախը թողնել Ադրբեջանի կազմում։ Այդ դեպքում ինչու նաեւ հայակվել։ Մինչև ձեր ասած օրենքը գերագույն խորհրդի որոշումը մասին է, բայց ավելի մեծ փաստաթուղթ ունենք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է, որի ներածությունը նախատեսում է, որ Հայաստանի Հանրապետության հրճակագիրը հիմք է սահմանադրության և հրճակագիրը ինքը նախատեսում է, որ ինքը հիմք է լինելու հետագա բոլոր սահմանադրությունների և փոփոխությունների, որի հիմք է Հայաստանի Հանրապետության և Արցախի վերամիավորման որոշումը։ Ինչ վերաբերվում է այս նախագծին, նախագիծը այդ սահմանադրական դրույթի իրացումն է քրեադատավարական դաշտում։ Պարզ ասած հետևյալն է. մենք սահմանադրության մեջ ունենք տարբեր դրույթներ, հա, օրինակ սահմանադրության մեջ ունենք կյանքի իրավունք։ Յուրաքանչյուր ոք ունի կյանքի իրավունք։ Դա չի նշանակում, որ քրեական օրենսգրքում սպանության հոդվածը չպետք է քրեականացնենք, ասելով, որ մենք ունենք համապատասխան հոդված սահմանադրության մեջ։ Ավելին, դա նշանակում է, որ սպանության հոդվածը պետք է քրեականացնենք, որպեսզի սահմանադրությամբ երաշխավորված այդ իրավունքը իրացվի։ Նույն ձևի ունենք, օրինակ, սեփականության իրավունք, դրա հետ կախված մի շարք օրենսդրական ակտեր ունենք, սկսած քրեական օրենսգրքի օրինակ գողության, հափշտակության այլ հոդվածների, ավարտած պետական կարիքների համար իրացման կառուցակարգեր։ Այսինքն, եթե մենք վերադառնանք ձեր հարցին, մենք սահմանադրությունը եւ անկախության հրճակագիրը միանշանակ արգելում են կամ նախատեսում են որպես նպատակ, որ Հայաստանի կազմում պետք է վերջում վերամիավորվի Արցախը եւ արգելում են հակառակը դրան հակառակ որևէ գործողություն, բայց դրա քրեադատավարական իրացումը, որի համար պետք է պատասխանատվության ենթարկի, այս նախագծով ենք իրացնում։ Մի քիչ էլ առաջ գնամ, իրականում պետական դավաճանության հանցակազմը ներառում է այս գործողությունները, բայց քանի որ կարող է մեկնաբանության խնդիրներ առաջանալ, կարող են առաջանալ մեկնաբանման եւ ասել որ դա չի ներառում, ներառում է, դրա համար որպեսզի շատ ավելի հստակ լինի, նախատեսվել է սահմանադրական կարգի դեմ հանցագործությունների շարքում նաև այս երկու հանցակազմը, մեկը Արցախը որևէ այլ պետության կազմում Հայաստանի Հանրապետության անունից ճանաչելը, մեկը Հայաստանի Հանրապետության ներողություն հայոց ցեղասպանության ճանաչումից հրաժարվելը եւ դրա դեմ ուղղված գործողությունները։ Ինչ պարզ ասեցի, մի քիչ ավելի երկար է տեքստը։ Բանալ բան, այսօր այդ հարցը ընդհանրացնում է, որ դեպքում հն կարող է մերժել հայակվեի անցկացումը, որտեղ փաստաթղթերի ամբողջական չլինելը դա պատճառ չէ, դա կարելի է լրացնել։ Ինչ հիմնավորումներ կան, որով կարելի է հրաժարվել կամ մերժել ԿՀ-ն, ուրեմն հարակվեի մասին օրենքը, որը իրացնում է նաև քաղաքացիական նախաձեռնության օրենքի նախագիծը ներկայացնելը, կարգավորում է այդ հարցը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ըստ էության կարող է մերժել բացառապես փաստաթղթերի ուսումնասիրության արդյունքում, եթե գալիս է եզրահանգման, որ ինչ-որ բան ամբողջական չի, սխալ է լրացված, չի, ճիշտ չի։ Մի դեպք էլ կա, որը նույնպես այդ դեպքին չի վերաբերվում, կան օրենքներ, որոնք հանրակրվեի չեն կարող դնել, օրինակ բյուջեի մասով, այսինքն հակառակ դեպքում շատ ավելի հեշտ կներ հարկերից նվազեցնելու համար մեր նախագիծ վերել, իսկ կան որոշակի հարցեր, որ չեն կարող, դրա շրջանակում, բայց սա ոչ առաջինի, ոչ երկրորդի տակ չի ընկնում, փաստաթղթերի նախնական ուսումնասիրությունը այսօր տեղի ունեցավ առնվազն առերևույթ, պրիմա ֆացիա որևէ խնդիր չեն տեսել, հիմա ավելի մանրամասն ուսումնասիրություն ֆորմալ գործընթաց է, որ պետք է անեն, ուղղակի քաշվի առնելով, որ պետք է լինի կենտրոնական ընտրական հանձնաժողովի համապատասխան որոշում։ Այսինքն ես չեմ տեսնում մերժելու հնարավորություն, փաստաթղթերը նայվել են, նոտարական կարգով ավելացված է, ձևա հանձնախումբը կազմված է, փաստաթղթերը ֆորմալ առումով առաջին հայացքից առնվազն նոր ուսումնասիրություն իրականացվեց, աննագրային տվյալներ համադրվեցին։ Կարծում եմ ընդամենը խնդիրը ոչ թե մերժել չմերժելու, այլ մեկնարկի օրվա, այսինքն որ փաստաթեն եւ համապատասխան կենտրոնական հանձնաժողովի որոշումն է պետք, որը հիմք կհանդիսանա նաեւ դրա հիման վրա մեր հաջորդող գործողությունները։ Այսինքն խնդիրը ոչ թե մերժել չմերժելու մեջ է, այլ հաստատելու եւ ֆորմալացնելու, ֆորմալ որոշում տալու։ Ես ուրեմն իրավական ակտերի մասին օրենքը, նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքը, որը կարգավորում է ժամկետները, նախատեսում է, որ աշխատանքային է։ Հիմա երկու շաբաթ, ես ավելին ասեմ, վարչարության հիմունքների վարչական վարույթի մասին օրենքը ուղղակիորեն նախատեսում է, որ վարչական մարմինները
որոշում կայացնելու, եթե ունենս ամավա ժամկետ, չպետք է սպասեն ժամկետի վերջին օրվան, եթե պատրաստ են որոշում կայացնելու։ Ես ակնկալում եմ, որ սենց ժամկետում, ինչ կանեն չգիտեմ, բայց ակնկալում եմ եւ իրավաչափ կլինի, որ հնարավորինս սենց ժամկետում մոտական նիստ հրավիրվի եւ այդ նիստին քննարկման դրվի եւ ֆորմալ առումով հաստատվի այս նախաձեռնությունը։